Ու կանք հայտարարելու օրեր առաջ կատարված Ամերիկայի փոխնախագահ Մայք Պենսի գոմե ան հայտարարությունը, որ ասավ հետարսու նախագահ Թրամփ որոշած է ուղղակի քրիստոնյաներուն նեցու կանքնել և հատկացնել պետք եղած նվազները ոչ United Nations-ի միջոցով, այլ ուղղակի այն քրիստոնյաներուն, որոնք կպնակին բնիկ ժողովուրդ են Եփրատ և Դիգրիս քեդի եզեկներուն և նմանապես Լիբանանի և Սուրիո մեջ ապրող քրիստոնյաներուն և ի մասնավորի այն շեշտեց ասելով The Armenian Plato, հայկական բարձրավանդակ, հայկական բարձրավանդակի մեջ ապրող քրիստոնյաներուն, որոնք հայերն են բնիկ ժողովուրդը, հայերը կնկատվի, հետ այսու թիկունք պիտի կանգնի և պետքած օգնությունը դրամատրի։ Հոս դեղին է հիշել, որ ան իր խոսքերում մեջ նաև արդահայտվեցավ ասելով, որ ցեղասպանությունը ոչ թե ներկայումս կկատարվի միջին արևելքի մեջ, այլ ան սկսած է հայկական բարձրավանդակին և 1915-ին մինչև 1923-ը շարունակված է ցեղասպանությունը։ Այսի ըսողը Ամերիկայի փոխնախագահ Մայք Պենս երկսի ցեղասպանությունը շարունակված է 15-ին մինչև 23-ը, արդեն ինքնին ճանաչում է, որ գիտեն, որ բադահած է ցեղասպանությունը 15-ին և շարունակված է մինչև 23-ը։ Հետևաբար Ամերիկան ջանցած է բազմիցս քանի անգամներ նման արդահայտություններ ունեցած են և իրենք են, որ որոշած են հայկական բարձրավանդակի Վիլսոնյան քարտեզը այն ժամանակին, երբ համաշխարհային պատերազմը ավարտեցավ ու բոլոր պետությունները իմիտի եկան, որ խաղաղություն հիմնելու համար գծեն տարածաշրջաններու քարտեզները, այդ ժամանակին 1920-ին Ֆրանսիա, Անգլիա և Ճապոն որոշեցին, որ նախապատվությունը դար Ամերիկային, որը այդ ժամանակ Ուդրո Վիլսոնը 28-րդ նախագահ, Ուդրո Վիլսոնը իրեն հանձնվեցավ, որպեսզի գծեն Արևմտյան Հայաստանի սահմանները։ Եվ Ուդրո Վիլսոն իհարկե տարի ուղես աշխատանք տարավ, հանձնախումբը կազմեց Միստր Ուեստերմենի գլխավորությամբ և սկսավ բրբդումներ անել հայ, թուրք և օտար պատմապաններու հետ, խորհրդակցիր քաղաքակետներու հետ և աշխարհակետներու հետ, միջազգային հարցերու մասնակետներու հետ գաբի մեջ մտավ, բրբդումներ առավ, թե որ շրջանին հայերը որ տիվեր են, որ շրջաններում ես ապրած են, և այդ բոլորը սերտելով մեկուկես տարի վերջ գծեց քարտեզը, որուն 18 պետություններ համաձայնեցան։ Եվ այդ ժամանակ, երբ Ուդրո Վիլսոն Ամերիկայի նախագահ ասաց այս հողերը կպատկանի հայերուն, միաժամանակ այդ ժամանակվա 45-րդ արտաքին գործոս նախարար Բեյնբրիջ Կոլբի իր Grand Seal-ը տրավ, State Department-ի Grand Seal-ը տնելով պետականորեն հաստատեց, որովհետև եթե միան նախագահը որոշում արդե ու պետությունը չհաստատի, անվավեր կհամարվի։ Այս բարակային մեր Վիլսոնյան տադավճիրը, Սևրի Թաշնակիրը հաստատվեցավ թե Ամերիկայի նախագահի կողմից, թե պետականորեն։ Եվ նույնպես աշխարհի հզորակույն 18 պետությունները իրենց պետական գնիկներով հաստատեցին, որ այս հողերը կպատկանի հայերուն։ Հետևաբար այդ տադավճիրը մեր ցերկն է և որը մինչև այսօր չէ իրագործված, որում պատճառները զանազան են, բազմազան ու այլազան, նույնիսկ զարմանազան, թե ինչու մինչև օրս չէ գործադրված այդ տադավճիրը։ Հոս չենք ուզեր մանրամասնություններում մեջ մտնել, այլ գուզենք հանրության ուշադրության հասնել, որ այդ տադավճիրը մեր ցերկն է և ներկայիս Արևմտյան Հայաստանի ղարավարությունը, Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը և Արևմտյան Հայաստանի վարչությունը, պարլամենտը, ազգային խորհուրդը, բոլորը իրենց առաքելությունն է այդ տադավճիրը մեջտեղ բերեն և իկոս դնեն, և այսօր մենք ՄԱԳ-ի մեջ որպես բնիկ ժողովուրդներու աթոռ ունենք, որը կներկայացնի Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, դիգին Լիդիա Մարգոսյանի գոմե, որը 4 տարի է վեր այդտեղ գտնվի և պաշտպանի մեր տադը, որպեսզի շարունակենք մինչև որ վերադառնանք մեր հողերուն։
հոս ամենակարևոր հարցը այն է, որ երբ փոխնախագահ, Ամերիկայի փոխնախագահ գսի հայկական բարձրավանդակը Եփրատ և Տիգրիս գետի եզերքի բնակող բնակիչները, բնիկ ժողովուրդը, որոնք հայերն են, արդեն ինքն իր մեջ կմտնի Գիլիգիայի տարածաշրջանը, որտեղ հայկական բարձրավանդակը Տիգրիս գետը գներգրավի նաև Գիլիգիայի շրջանը, հետևաբար Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաքելության մեջ կմտնի ոչ թե ազատել միայն Սևրի թաշնակրի մեջ որոշված Արևմտյան Հայաստանը, այլ ընդհակառակը իր մեջ գներ գրավի, երբ կսենք հայկական բարձրավանդակ, ասել է թե Գիլիգյան մեջ ըլլալով։ Ուրեմն մեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության գլխավոր առաքելությունն է ազատագրել բոլոր հողերը, սկսած Արցախ, Հայաստան, Նախիջևան, Արդահան, Արևմտյան Հայաստան, Գիլիգիա, որովհետև Արևմտյան Հայաստանի գարավարտյունը գահավադա ամբողջական Հայաստանի, ոչ թե մեկ մասը առնենք, մեկ մասը թողենք, մեկ մասը զիջենք, մեկ մասով կոհանանք, ոչ, այդ բոլոր իրավասությունները մեզի դրված է, այլևս պետք է կորցնենք և աշխատենք և իրականացնենք, և ասի ոչ թե երազե գադարյալ իրողությունը առնված փաստաթուղթերը բոլորը Արևմտյան Հայաստանի Հանրապետության ցերկն է, և նախագահ Արմենակ Աբրահամյան և վարչապետ Կարնիկ Սարգսյան և խորհրդի նախագահ Աղվան Դոնագադարյան և միևնույն ժամանակ ՄԱԿ-ի մեջ մեր ներկայացուցիչը Լիլիա Մարգոսյան, բոլորը լրջորեն լցված են այս աշխատանքի, որպեսզի հաջողցնենք ու վերադիրանանք մեր հողերուն, մեր իրավունքներուն, իրավունքը, որ մեզի դրված է արդեն, և այսօր գլսենք Ամերիկայի փոխնախագահ Մայք Պենսի Պերնովիսկ նման արտահայտություններ։ Ես կզարմանամ, թե ինչու հայկական մամուլը լայնորեն չարցականքեցին այս հարցին և երբեք չշեշտեցին հայկական բարձրավանդակը ու հայերուն քրիստոնյա արմատական քրիստոնյա ըլլալը, այլ հարևանցիորեն հայտնեցին այդ լուրը, որովհետև հրահանգը եկած է իրենց վերեն, իրենց ղեկավարներեն, իրենց ձախված ղեկավարներեն։ Սիրելի ժողովուրդ, աչքերից բացեք, հետ այսու հայ ժողովուրդը քնածած չէ, որովհետև հետ այսու գոյություն ունի ինտերնետ, Facebook, YouTube, Google, այնպես որ ոե մեկ հայ գրնամտներ Google-ը, թուկ մտեք Google և թուկ ձեր աչքով դրեք Western Armenia, մտեք Western Armenia TV և թուկ ձեր աչքով դեսեք, թե օդարներ ինչ կսեն մեր մասին, ուր մեր հայ ղեկավարները կուզեն փակել։ Ասսելով չեմ ուզեմ ոե մեկ խոչընդոտություն ստեղծել հայրու միջև, այլ գուզեմ, որ ասել թե, եթե այս անգամին է մենք չի միապանվենք ու մենք չի թողենք այդ մեր նախաբաշարումները ու այդ նեխած հին գարձիկները, դժվար թե մենք վերադիրանանք մեր հողերուն, պետք է միահամուր համախմբված աշխատանք տանենք և պետք է հավատանք մեկ ազգ, մեկ հայրենիք, մեկ պատմություն։ Շնորհակալություն։